բարձր ճնշումով քաղաքացին, ում ուղղակի կիսվել է պետք։ Ժամը 11:23:40։ Ասում է, ճիշտն ասած, ճնշումս այնքան բարձր է։ Ես ուզում եմ ուղղակի խոսել իմ խնդիրների մասին, որպեսզի իմ առողջական վիճակը լավանա եւ իմ ճնշումը իջնի։ Ոտքերս տաք ջուր եմ դրել, նստել եմ ու զանգել եմ ձեզ։ Իհարկե, զավեշտալի է, բայց հավատացեք, երբ որ դու նույնիսկ այդ քաղաքացուն լսում ես, դու հասկանում ես, թե պրոբլեմները որտեղից որտեղ կարող են լինել։ Այսինքն, մեկ այլ քաղաքացի զանգում է, ասում է, օրինակ, ինձ զրկել են վարորդական իրավունքից, մեկը զանգում է, ասում է, ես խնդիր ունեմ, ինձ կալանավորում են եւ այլն, եւ բարձր ճնշումով քաղաքացին, ում ուղղակի կիսվել է պետք։ Ոտքերը տաք ջրի մեջ։ Ոտքերը տաք ջրի մեջ։ Եվ ձեզ ասեմ, որ դա տեղի էր ունեցել, ուրեմն ժամը 11:23:40-ին։ Իհարկե, ես համբերատար լսել եմ, ուղղակի չէի կարող չլսել, որովհետև հիմա Հայաստանում փաստաբանների մեծ մասը նաև հոգեբաններ են։